Հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում օրդ լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Բարի երեկո, կարևոր թեմաները նախամարոտ։ Հուլիս-օգոստոսին կանցկացվի ամառային զորակոչի զորացրումը կավարտվի մինչև օգոստոսի 1-ը, նախագահը հրամանագիր է ստորագրել։ Իշահամերաշխության և միասին աշխատելու պատրաստակամությամբ ազգային ժողովի նախագահը շարունակում է հանդիպումները քաղաքական ուժերի հետ, համագործակցության հրավերն ուղղված է նաև արտախորհրդարանական ուժերին։ Կորոնավիրուսը շարունակում է մնալ գլխավոր մարտահրավերներից մեկը Արցախում, Հայաստանի Հանրապետությունում և աշխարհում, նոր մարտահրավերների հետ ծնվում են նաև նոր հնարավորություններ։ Իշխանաձորում ձեռքբերումներով ու ոչ պակաս մեծ ակնկալիքներով ուսուցիչը նաև հաջողակ մեղվապահ է դարձել։ Թողարկման սկզբում մեկ նոր պաշտոնական լրահոսից, ինչպես հայտնում են Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, նախագահ Արայիկ Հարությունյանը մայիսի 30-ին ստորագրել է հրամանագիր 2020 թվականի ամառային զորակոչի անցկացնելու և զորացրում կատարելու մասին։ Ըստ հրամանագրի 2020 թվականի հուլիս-օգոստոս ամիսներին կանցկացվի Արցախի Հանրապետության Արական սեռի այն քաղաքացիների պարտադիր զինվորական ծառայության ամառային զորակոչը, որոնց 18 տարին լրացել է մինչև 2020 թվականի հունիսի 30-ը ներառյալ և որոնք չեն օգտվել զորակոչի տարկետման իրավունքից կամ կորցրել են այն, ինչպես նաև մինչև 2020 թվականի հունիսի 30-ը ներառյալ 18 տարին լրացող Արցախի Հանրապետության Կրթության, Գիտության և Մշակույթի նախարարության կողմից հաստատված ցուցակներում ընդգրկված այն քաղաքացիների, որոնք մասնակցել են բարձրագույն ուսումնական հաստատությունների ընդունելիության քննություններին և մինչև 2020 թվականի հուլիսի 15-ը չեն ներկայացրել զորակոչից տարկետման իրավունքը հաստատող։ Հրամանագրի համաձայն 2020 թվականի ամառային զորակոչի շրջանակներում մինչև հուլիսի 31-ը ներառյալ կզորացնվեն օրենքով սահմանված ժամկետում պարտադիր զինվորական ծառայությունն անցած զինծառայողները։ Պաշտպանության բանակը առաջնագծում հրադադարի խախտումների վիճակագրությունն է ամփոփել անցնող շաբաթվա կտրվածքով։ Ըստ այդ, մայիսի 24-ից 30-ն ընկած ժամանակահատվածում արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 100 անգամ, տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 600 գրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հետևում են հրադադարի պահպանման ռեժիմին և շարունակում վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը, փոխանցում է Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Սահմանից այս կողմ Պաշտպանության բանակը կորոնավիրուսի ներթափանցման դեմ է պայքարում։ Պաշտպանության բանակում պարբերաբար անց են կացվում սանիտարական օրվա նվիրված միջոցառումներ, որոնք հաշվի առնելով նոր տիպի կորոնավիրուսի տարածման վտանգները, բանակի հրամանատարի ցուցումով զուգակցվում են նաև ախտահանման համալիր գործընթացներով։ Ըստ այդմ, լայնորեն օգտագործելով նաև վերջերս Պաշտպանության բանակը համալրած ախտահանող սարքավորումների հնարավորությունները, այսօր մանրակրկիտ կերպով ախտահանվել են զորանոցները, բուժկետները, կենցաղային նշանակության շինություններն ու առհասարակ այն բոլոր վայրերը, որոնք կարող են որևէ կերպ նպաստել վարակի արմատավորմանն ու տարածմանը, փոխանցում է Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Հարկ է նշել, որ սանիտարական օրվա շրջանակում իրականացվող ախտահանման ու կանխարգելիչ գործընթացները որևէ առնչություն չունեն անվտանգության ապահովման այն համալիր միջոցառումների հետ, որոնք պարտադիր են Պաշտպանության բանակի բոլոր զինծառայողների համար և կրում են ամենօրյա բնույթ։ Դրանց շնորհիվ առ այսօր հաջողվել է խուսափել Պաշտպանության բանակում նոր կորոնավիրուսի ներթափանցման դեպքերից և միևնույն ժամանակ կյանքի կոչել այն բոլոր միջոցառումները, որոնք նախատեսված են բանակային ընթացիկ ուսումնական տարվա պատրաստության ծրագրով։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը այսօր Facebook-յան գրառման մեջ անդրադարձել է Ադրբեջանի արտգործնախարարի հայտարարությանը, որը ոչ այլ ինչ է, եթե ոչ կատարած հանցագործության առթիվ ինքնախոստովանություն։ Ադրբեջանի Պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը այսօր խորհրդակցություն է անցկացրել և հոխորտացել փաստացի և վերջնականապես ընդունելով, որ 2016-ի ապրիլյան գործողությունների նախաձեռնողը ադրբեջանական կողմն է, ի դեմս իրեն և իր գերագույն հրամանատարի։ Ավելին, Թանգարանին նա խոստովանեց, որ իրենք այնքան էլ գոհ չեն ապրիլյանի արդյունքներից, իրենց արջև դրված խնդիրը չեն կարողացել լուծել։ Հետևաբար նա անձամբ պատասխան է տալու ինչպես նախկինում, այնպես էլ այսօրվա ցանկացած բարի որոշման եւ ինչպես հայ, այնպես էլ ադրբեջանցի զինծառայողների թափված արյան համար։ Հիշեցնում ենք, ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարությունը, որ վաղուց ժամանակն է համակերպվել տարածաշրջանում խաղաղության եւ ռազմական համազորության հետ։ Հակառակ դեպքում հայկական զինված ուժերը ամենայն վճռականությամբ, արհեստավարժությամբ եւ ավերիչ հարվածներով ստիպված կլինեն բազմապատկելու 1994 թվականների եռակողմ հրադադարի արդյունքները եւ պաշտպանելու Հայաստանի ու Արցախի միասնական անվտանգությունը։ Facebook-յան գրառման մեջ նշել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության խոսնակը։ Ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը շարունակելով քաղաքական ուժերի եւ նախագահական ընտրությունների մասնակցած թեկնածուների հետ հանրապետության նախագահի համերաշխության ու հանդուրժողականության ուղերձի շրջանակում հանդիպումները այսօր այցելել է Սասնա Ծռեր Արցախյան կուսակցության Ստեփանակերտի գրասենյակ եւ հանդիպել կուսակցության ղեկավար Մարմնի անդամներին։ Այդ մասին հայտնում են Ազգային ժողովի լրատվության եւ հանրության հետ կապերի բաժնից։ Հանդիպման ընթացքում ազգային ժողովի նախագահը խոսել է համազգային արցախյան հիմնախնդիր հայոց ցեղասպանության ճանաչում եւ առաջնագծի ու անվտանգության հարցերի շուրջ խորհրդարանական ու արտախորհրդարանական ուժերի հետ համագործակցության առաջարկի մասին։ Ազգային ժողովի նախագահը եւս մեկ անգամ նշել է, որ Արցախի հանրապետության զարգացումը տեսնում է անկախ պետականության պայմաններում արժևում ունենալով Հայաստանի հանրապետության հետ վերամիավորվելու տեսլականը։ Կուսակցության համանախագահող Գագիկ Եսայանը կարևորելով նոր ձևաչափով հանդիպ անցկացումը անդրադարձել է առաջարկվող օրակարգային հարցերին եւ ներկայացրել կուսակցության դիրքորոշումը։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են բանակցային գործընթացին եւ համագործակցության հեռանկարներին առնչվող թեմաներ։ Ազգային ժողովի նախագահը հաջորդիվ ընդունել է ինքնություն եւ միասնություն կուսակցության անդամներին կուսակցության նախագահ Էրիկ Մկրտումյանի գլխավորությամբ։ Հանդիպանն Արթուր Թովմասյանը խոսել է արտախորհրդարանական ուժի հետ հնարավոր համագործակցության ուղղությունների մասին, ներկայացնելով առաջարկություն համազգային օրակարգի եւ ազգային ժողովի բարեկամական խմբերի ու շրջանակների կազմում ընդգրկվելու վերաբերյալ։ Կուսակցության նախագահ Էրիկ Մկրտումյանը շնորհավորելով ազգային ժողովի նորընտիր նախագահին եւ շնորհակալություն հայտնելով ընդունելության համար պատրաստակամությունը հայտնել համագործակցել երկրի զարգացման ուղղված տարբեր հարցերի, այդ թվում օրենսդրական նախաձեռնությունների շրջանակում։ Շարունակելով հանդիպումները խորհրդարանի ղեկավարն այնուհետև ընդունել է Արցախի ռամկավար ազատական կուսակցության ատենապետ Բարդուխ Գալստյանին եւ կուսակցության ներկայացուցիչներին։ Երկուստեք կարևորվել է համազգային նշանակության, ինչպես նաեւ երկրի կենսագործնեության ապահովման այլ հարցերում իշխանություն ընդդիմություն փոխգործակցությունը։ Մի քանի լուր կորոնավիրուսի թեմայից Արցախում վիճակագրությունը գրեթե անփոփոխ է։ Տեղեկատվական շտաբի փոխանցմամբ առ այսօր հաստատված դեպքերի թիվը 38 է, 26 հիվանդ ապաքինվել է, ներկայումս մեկուսացման մեջ է գտնվում 67 քաղաքացի։ Ընդհանուր առմամբ թեստավորվել է 863 քաղաքացի։ Հայաստանի Հանրապետությունում մայիսի 30-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսով վարակման 251 նոր դեպք։ Վարակվածների ընդհանուր թիվը հասել է 8927-ի, ինչպես տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը, մեկ օրում կորոնավիրուսի հետևանքով մահացել է 7 քաղաքացի։ Մահացածների թիվը հասել է 127-ի, մեկ օրում առողջացածների թիվը 20 է, ընդհանուր առողջացածներինը 3317, փաստացի բուժվող թիվն աճել է 221-ով եւ հասել 5435-ի։ Մեկ օրում թեստավորվել է 1039 մարդ, ընդհանուր առմամբ առ այսօր թեստավորվել է 57081 քաղաքացի։ Անկան վարակը նահանջելուց հետո աշխարհը դեռ երկար ժամանակ չի լինի այնպիսին, ինչպիսին էր մինչև համավարակը։ Փորձագետները դա կանխատեսում էին, իսկ այժմ դա հաստատում են կոնկրետ իրավիճակները։ Մայիսի 31-ին կավարտվի Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Չինաստանի Ժողովրդական Հանրապետության կառավարության միջև սովորական անձնագրեր գրող անձանց համար մուտքի արտոնագրի պահանջի փոխադարձության սկզբունքով վերացման մասին համաձայնագրի ժամանակավոր կասեցման ժամկետը եւ հունիսի 1-ից սովորական անձնագրեր գրող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրավունք կունենան առանց արտոնագրերի ձևակերպման մեկնել Չինաստան։ Չինաստանը ավելի վաղ հայտարարել էր, որ հաղթահարել է կորոնավիրուսի հետ կապված վտանգները։ Այնուամենայնիվ, իրավիճակը հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը հորդորում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին Չինաստան այցելություն ծրագրել միայն խիստ անհետաձգելի դեպքերում։ Միաժամանակ տեղեկացնում են, որ այցելություն ծրագրելու պարագայում Չինաստան մեկնելուց առաջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է լրացնեն համապատասխան հայտարարություն առողջական վիճակի վերաբերյալ, իսկ Չինաստան ժամանելուց հետո անցնեն պարտադիր 14 օրյա կարանտինի հատկացված վայրում սեփական միջոցների հաշվին։ Կորոնավիրուսի տարածման հետևանքով աշխարհում հետաձգել կամ չեղարկել են քաղաքական մի շարք միջոցառումներ, տարբեր երկրներում հետաձգել են ընտրությունները, իսկ որոշ միջոցառումների կազմակերպման համար այլընտրանքային ճանապարհներ են գտել։ Մոլորակին պատուհասած կորոնավիրուսը շարունակում է չեղարկել մի շարք միջոցառումներ, ասվածը ոչ միայն հազարավոր մարդկանց մասնակցություն ենթադրող խոշոր մարզական կամ մշակութային միջոցառումներին է վերաբերում, այլև անհամեմատ քիչ մասնակիցներով նախատեսվող քաղաքական միջոցառումներին։ Դրանց շարքում են օրինակ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի գարնանային նստաշրջանը, ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի նստաշրջանը, լրատվամիջոցների ազատության համաշխարհային համաժողովը եւ այլն։ Կորոնավիրուսի համավարակի պատճառով Ֆրանսիայի վարչապետ Էդուարդ Ֆիլիպն առաջարկել է Նոր Կալեդոնիայի Ֆրանսիայից անկախանալու հարցով հանրաքվեն սեպտեմբերի 6-ից տեղափոխել հոկտեմբերի 4-ը։ Էդուարդ Ֆիլիպը նշել է, որ չնայած կորոնավիրուսի հետ կապված սանիտարական ճգնաժամին, հանրաքվեի նախապատրաստումը շարունակվել է, սակայն այսօրվա դրությամբ դժվարություններ կան քվեարկության ժամանակ ընթացակարգերի ապահովման հարցում։ Մասնավորապես խնդիր է նշված ժամկետում հավաքել եւ կազմակերպել 250 միջազգային դիտորդի ժամանումը եւ մասնակցությունը հանրաքվեին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օ'Բրայենը հաղորդել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները G7-ի գագաթնաժողովը տեղափոխում է հունիսի վերջ։ Դիվանագետը հայտարարել է, որ իր երկիրը հույս ունի հանդիպումն անցկացնել սովորական ձևաչափով, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն արդեն մոտ է կորոնավիրուսով հիվանդությամբ պիկն անցնելուն։ Տարածած հաղորդագրությանն արձագանքել է Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը, շնորհակալություն հայտնելով նախագահ Թրամփին հունիսի վերջին Վաշինգտոնում կայանալիք G7-ի գագաթնաժողովի մասնակցության հրավերի համար, նա նշել է, որ հաշվի առնելով համավարակային իրավիճակը չի մասնակցի Վաշինգտոնում մեծ յոթնյակի գագաթնաժողովին։ Կորոնավիրուսի տարածման պայմանավորված հետաձգվել են նաև համապետական նշանակության մի շարք ընտրություններ։ Իրանի ներքին գործերի նախարարի առաջարկությամբ Իրանում խորհրդարանական ընտրությունների երկրորդ փուլը, որը պետք է կայանար ապրիլին, մի քանի ամսով հետաձգվել է եւ կայանալու է սեպտեմբերի 11-ին։ Կորոնավիրուսի տարածման պատճառով հաջորդ հետաձգված ընտրությունները Ղրղստանի թիմ ընտրություններն են։ Կորոնավիրուսի տարածումն աշխարհում իր ազդեցությունն է թողել նաև Մեծ Բրիտանիայի վրա, որտեղ մեկ տարով հետաձգվել են շրջանային եւ քաղաքապետերի, այդ թվում նաև Լոնդոնի քաղաքապետի ընտրությունները, դրանք կկայանան մինչև 2021 թվականի մայիսը։ Արմինե Պետրոսյան, օր։ Վերջին 20 տարվա ընթացքում ժամանակակից հասարակության մեջ զանգվածային տեղեկատվական միջոցների կիրառումը վերածվել է սոցիալիզացիայի կարևորագույն գործիքի։ Հավանաբար նաև այդ պատճառով սոցցանցերի միջև սրվել է պայքարը յուրաքանչյուր այցելուի համար։ Ով կառաջարկի ավելի մատչելի, ավելի գրավիչ, ավելի լայն հնարավորություններ ունեցող հարթակ։ Այս պահին արդեն ընտրության լայն հնարավորություն կա։ Social media. Facebook-ը, Instagram-ը, Pinterest-ն ու մյուս կայքերը մարդկանց հետևելու եւ նրանց նկարները հավանելու հիմնական գործառույթի փոխարեն այժմ ակտիվորեն օգտագործվում են գովազդատուների կողմից։ Բազմաթիվ հետազոտություններ են կատարվում, որպեսզի պարզեն մարդկանց քանի տոկոսն է գնումների որոշումները կայացնում սոցցանցերի միջոցով։ Միջին թիվը տատանվում է 72-ից 74%-ի միջակայքում։ TikTok ծրագիրը վերջին շրջանում լայն տարածում է գտնում դեռահասների մոտ։ TikTok-ը բոլորի համար թողարկում է ցնողական հսկողության հնարավորություն իր հարթակում, ինչպես նաև արգելում է direct messaging-ը 16 տարեկանից ցածր օգտատերերի համար։ Այս նոր հնարավորությունն օգտագործելու համար 13 եւ բարձր տարիք ունեցող օգտատերերի ցնողները կկարողանան միացնել իրենց ակաունտները իրենց երեխաների ակաունտներին վերահսկողության նպատակով։ Ծնողները կկարողանան համապատասխան կոճակի միջոցով սահմանափակել անհամապատասխան քոնթենթը երեխաներից։ Facebook սոցիալական ցանցը նոր մարտահրավեր է նետելզում ծրագրին, ստեղծելով Google Meet-ն, այսուհետև Google Meet-ը հնարավորություն կտա մինչև 100 հոգով իրականացնել անվճար վիդեոզանգեր, չսահմանափակելով ժամանակը, բայց հնարավոր է, որ սեպտեմբերի 30-ից հետո սահմանափակվի վիդեոզանգի տևողությունը մինչև 60 րոպե։ Ի տարբերություն Zoom-ի, օգտատերերն հնարավորություն չեն ունենա ուղղակի հղմանը սեղմելով միանալ զանգին, այստեղ կարիք կլինի նախապես գրանցվել։ Եվ եթե այսօր սոցիալական ցանցերը մի կողմից դրական լիցք են հաղորդում օգտվողներին, քարոզում են առողջ ապրելակերպ, անձի հոգևոր զարգացում եւ դարձնում են ավելի զվարճալի, առօրյա հոգսերից ազատվելու, ինչպես նաեւ գիտության հանդեպ հետաքրքրությունը մեծացնելու միջոցներ, ապա մյուս կողմից տարիների ընթացքում դրանք վերածվեցին նարցիստիկ դրսևորումների խրախուսմանը, սեփական անձի կերպի ուռճացմանը, իսկ հա բլոգերները շատ են ընթերցում, ուղղակի կամ անուղղակի կերպով տարածելով իրենց աշխարհայացքները եւ դիրքորոշումները։ Դիանա Սարգսյան, օր։ Մեր վերջին տեսանյութի հերոսը լավատես է, տարիներ շարունակ բազում դժվարություններ հաղթահարելուց հետո վստահ է, կորոնավիրուսն էլ կհաղթահարվի։ Գյուղատնտեսությունում ընդհանրապես փորձ չուներ, բայց այսօր արդեն նրան ճանաչում են որպես հաջողակ մենատնտես, ում արտադրանքը մաքուր մեղրի տեսքով հասնում է անգամ արտասահմանյան շուկաներ։ Խոսքը Իշխանաձորի բնակիչ, շախմատի և ֆիզկուլտուրայի ուսուցիչ Արմենակ Նալբանդյանի մասին է, հաջողության իր գաղտնիքներով օրերս նա իմ գործընկերների հետ է կիսվել։ Մատուրի կտորը դրեցինք։ Առանց հատուկ ուժ գործադրելով, ինչպես կարագ, դանակով կտրես, հաստոցը հին է, բայց որակյալ, ինչ խոսք պահանջված է տնտեսությունում։ Արմենակը հուսով է հաստոցի բնութագիրն առավել մանրամասնորեն աները կներկայացնի։ Սան ոնց կարանք անուն դնենք։ Մի քանի տեսակ գործողություն ա։ Էդ ասել եմ, բայց անուն ինչ ա։ Անուն ինչ ասենք անուն։ Կարևորը մատից փուշանող է և սա միակ հաստոց չէ, կտրող, ծռող, տաշող, կարճասած տամբակում արտադրական ու այլ նպատակների համար սարքավորումները շատ են, հատկանշականն այն է, որ դրանց մի մասն ինքնաշեն է, թեսայի և աներոջ մտահղացումների արդյունքն է։ Մեր տնտեսության մեջ ինչ-որ պետք է մեծ ինչ-որ օգտագործելու սարքավորում կա, որոնք մենք ունենք, ապահոված ենք։ Եվ մեզ համար ենք անում և հարևանների համար, գյուղացիների համար։ 21-րդ տարին է արդեն ինչ Արմենակն ընտանիքով հաստատվել է Իշխանաձորում, իր համար բացահայտում էր ոչ միայն բնակավայրը, այլև Արցախն ամբողջությամբ։ Հանգամանքների բերումով ստացվեց մեր այստեղ գալը, քանի որ ես քարտեզի վրա եմ միայն տեսել։ Եկավ, տեսավ ու հավանեց, Արմենակի երկու զավակներն էլ այստեղ են ծնվել, ասում է բարգավաճող այս բնակավայրը կենարար օդ ունի, նաև ընդգծում է աշխատող, արարող ու ձգտող մարդու տեղ է Իշխանաձորը։ Գյուղատնտեսության հետ բացարձակապես գործ չեմ ունեցել, կարելի է ասել ամեն ինչ այստեղ սկսել եմ զրոյից, թե սովորել, թե փորձ ձեռք բերել, այստեղ ոնց որ Աստծո տված ժողովուրդին են, բոլորը բարի, կամեցող, մեկը մեկին խորհուրդ տվող։ Առանց այդ հատկանիշների դժվար է գոյատևել մանավանդ վերաբնակեցվող համայնքում։ Արմենակը կարևորում է միաբանության խորհուրդը, ասում է միայն այդ պարագայում է հնարավոր ցանկալի արդյունքի հասնել։ Շախմատի և ֆիզկուլտուրայի ուսուցչի ամենասիրած զբաղմունքն է, իհարկե, եթե ազատ ժամանակ է գտնում, մեղվաբուծության մասով նրա գիտելիքները սկզբում միայն տեսական էին։ Անկեղծանում է, այս գործում դա կարելի է ասած ոչինչ է, պետք է փորձ ձեռք բերել թեկուզ կրկնվող սխալներով ու կորուստներով։ Շուրջ 10 տարի է արտադրում է անարատ մեղր, որն արտահանում է նույնիսկ արտասահման։ Իրացման հետ խնդիր ընդհանրապես չի ունեցել, գաղտնիք չկա։ Այս գործում հեռանկար ունենալու համար չպետք է հիասթափեցնես հաճախորդին։ Սա 17-ին այնա երեկվա ձակ է, այս է Բերձորի ազատագրման օրվա հետ կապված նվեր եղավ։ Այսինքն ամեն տոնի ունենք։ Վերջին 3 ամսվա ընթացքում է վերնահարկերի անհրաժեշտություն առաջացել, մեղուների զարգացմանը նպաստում են Իշխանաձորի բնակլիմայական պայմանները։ Ձմեռը նույնիսկ ձմեռանոց չենք դնում, որովհետև կլիման թույլ է տալիս, որ դրսում մնա։ Իսկ դրսում որ մնում է մեղուն շատ ավելի առողջ է, գարուն դուրս գալիս։ Այսինքն բազմանալու փետրվար ամսից արդեն ձվարկություն է անում այստեղի մեղուն եւ արդեն փետրվար, մարտ, ապրիլ, մայիս 4 ամիս արդեն սրանք պատրաստի Հայաստանի շատ քիչ տարածներում կլինի, որ նույնիսկ Արցախի բարձրադիր գոտիներում, որ այս պահին վերնահարկ դրած ունենան։ Արմենակը ոչ միայն իր այլև զավակների ապագան է կապում Իշխանաձորի հետ, մեծ հավատ ունի ձևավորվող իշխանության հանդեպ, նախագահի նախընտրական ծրագիրն ուսումնասիրել է մանրամասն։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ մի օր ասեցի, որ պարոն Հարությունյան, ձեր ծրագրերը այնքան լավ ու այնքան ընդունելի են, որ եթե Աստված տա իր գործը իհարկե ժողովրդի մեր օգնությամբ Արցախում էլ բան չկա անելու։ Իշխանաձորը ոչ թե տարեց տարի, այլ օրեցօր է զարգանում, դա առավել տեսանելի է այստեղ ապրողների համար, Արմենակը վստահ է, կգա ժամանակ, երբ համայնքն իրականում իշխանների ձոր կդառնա, Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, օր Այսօրվա լրահոսից առանձնացրել ենք այսքանը, առողջ եղեք, բարի և խաղաղ գիշեր։